Եթե այս ամենի գլխին Փաշինյանն է կանգնած, ապա դերասան Հարություն Մովսիսյանի աշակերտ 👋 անդրադառձը Սիրված Դերասան Հարություն Մովսիսյանն անդրադառնալով երկրի ներքաղաղական իրավիճակին եւ հասարակության բոլոր շրջաններում ձևավորված դժգոհության ալիքին ասել է՝ «Մեր ազգը երկար տանջվեց, այժմ շատ կարևոր է որ չսխալվի, որ իր հույսերն արթարանան, բայց եթե այս ամենի գլխին կանգնած է Նիկոլ Փաշինյանը, ամեն ինչ լավ կընթանա»։ Նա երթ վիալ տղա է, ասում է որ ինքնն էլ եթե սխալվի, իրեն էլ հանենք, չի ասում որ հավերժ է եկել իշխանության, նա հավելել է որ ժողովուրդը ինչպես որ չի կարող ված Դերասանի ս ըստ էլ քաղաքական վադգորց չի 안դրադառնալով նախորդ իշխանություններիննա ասել է որ նրանք ժողովրդի շորջանում լավ տպավորություն չեն թողել իսկ Փաշինյանի հետևում կանգնած է ամբողջ հայ ազգը ծիրվաս դերասանը կարևորում է ընդդիմության դեր ընդիմադիր գործիչներին համեմատելով թատերագետների հետ երբ դերասանը լավ չի խաղում թատերագետը քննադատում է նրան նույնը քաղաքական դաշտում պետք է լինի Դերասանը երազում է որ Հայաստանում շատ կուսակցություններ չլինեն, լինեն, լինեն միայն երկուսը, թե չէ յուրաքանչյուրն իր կուսակցության շահերն է առաջ տանում ժողովրդի մասին չեն մտածում, այլ իրենց կուսակցության անդամների։ Նա նաև ցանկություն հայտնեց, որ Հայաստանում գամի օր, երբ մարտի քաղաքականությունից չխոսեն, ու ցանկանում եմ ամեն մեկս սուսուփուս իր գործն անի, նշել է դերասանը։ Ակնհայտ է մի բան ապրիլյան հարօրյայից հետո ընդրյունը պատերազմի եւ քաղաղության միջև էր քաղաքագետան արձագանքում է Փաշինյան Սարգսյան հերակաբանավճին Լղը հartzի քաղաքակարգախարհවոր մանգորց ընդհացը լիարժեք վերականգնելու հնարավորություններ կան եւ քաղաքական մեծամասնության քաղաքականությունը հենց սա է։ Այս համատեքստում քաղաքական մեծամասնությունը չի մերժել, չի մերժում եւ չի մերժելու որեւէ առաջարկի գաղափարի պլանի քննարկում։ Նախորդին իր Facebook-յան գրառումն էիմպես էլեզրափակել ԱԺԿՊ խմբակցության падգամավոր Վահագն Ալեքսյանը։ Գրառումը վերաբերում էր Սերս Սարգսյանի լղը բանակցային գործընթացին վերաբերող բազմաբանум դատողություններին, որոնք նա հնչեցրել է իր վերջին հartzազրույցում ամա տեքստում վահագնալեքսանյանի գրառման մեջ արկա որոշ հարցերի շուրջ civic.tm-ը զրուցել է քաղաքագետ Ար차խի Խորոշյանի նախին падգամավոր Վահրա Մաթանեսյանի հետ։ Պարոն Աթանեսյան վերջին շրջանում Նիկոլ Փաշինյան, Սերգե Սարկսյան հերակա բանակի թեման, լեգը բանակցային ժառանգության թեման է դրաման հրամասների գաղտնազերծումը նախորդին падգամավոր Վահագն Ալեքսանյանն իր Facebook-յան գրառման մեջ բանակցային ժառանգությանն առնչվող մի շարք հարցադրումներ էր արել, որոնք բխում են Սերգե Սարկսյանի վերջին հարցազրույցում հնչած խո խնդրում եմ որպես փորձագետ որը տեղյակ է բանակցային գործընթացին ընդհանրական գնահատական տալ ի վերջո որ տեղի ճշմարտությունը շատ բար թեմա է հակամարտությունների փաթեթային ղեկավարման նախադեպ գույցուն չունի որպես կանոն նման բարթագույն խնդիրները կարգավորվում են փողային կամ ինչպես ամերիկացիներն են ասում քայլ արքայල් տարբերակով հայաստանի հետ դեր պետրոսյանական իշխանությունը համար որեն փորձում էր հասնել փաթեթային լուսման գործնականում դա անհնար էր նույնգիծը նիկոլ Փաշինյանն է շարունակել եւ ես չեմ հասկանում այդ հերակա բանավեճի իմաստը ինչ հասարակությանը ժողովրդին ինչ որ բան են հասկացնում ակնհայտ է մի բան ապրիլյան քարոզից հետո ընդրյունը պատերազմի եւ ղաղաղության միջև է մենք ընտրել ենք ավելի parzinchka ես նայեցի վահան ալեքսանյանի գրառումը որ նրան այս փաստաթղթերը դรามա դրվել է, է ինքնն էլ կարող է մեկնաբանություններ անել թե չէ չի, չի կարելի խնդիրը վերել ալեքսանյան աշոթյան Facebook-ի հելոգիայի այդ ամենից ես կարող եմ մի բան առանձնացնել փաստաթղթերը գաղտնազերծվում են երբ այլևս քննարկման առարկա չեն սերս Սերսեսյանը դա ժողովրդին հասցնելու իրավունքը տ իշխանությունը եւ անդիմությունը մի բան են ասում, չէ՞ կալեգը քարքավորում դժվար է դա հասկանալ, արձանագրել եւ մտածել հետագա քայլերի մասին, իշխանության բերել մի թիմ, որը լեգը հարցը փակված չի համարում։ Այս իրավիճակում կարծում եմ պատասխանատվությունը պետք է վերցնի Ստեփանա Կերտը, որովհետեւ իրավատերը լեղը ն նրա հայ մեծամասնության ցավոք այստեղ ինչ որ անառողջ խմորումների մասին ենք լսում, չի գիտեմ Արցախը պետք է ինքնակազմակերպվի եւ հանդես գա որպես իրավատեր։ Դատելով Նիկոլ Փաշինյանի եւ իշխանության այլ ներկայացուցի 18 թվականից հետո քննարկել են Սերս Սերքսյանի թողած բանակցային ժառանգությունը հաղթահարելու հնարավորությունները։ Մասնավորապես Փաշինյանը պնդում է, որ բանակցային փաստաթղթերում արկա անչափ կարևոր մի ձևակերպում՝ Լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ ցարքավիճակ արտահայտությունը եւ ընդհանրապես միջանկյալ ցարքավիճակ հասկացությունը 2016 թվականի հասկաց աշնան դրությամբ կորցրել է իր երբեմնի նշանակությունը, որովհետեւ այն թե ինչ է դա նշանակում, պետք է այլևս որոշեր Մակյան վտանգության խորհուրդը։ Կիսում եք այդ դեհատականը, որ սա բանակցային ժ Հանգամանքը, որ լեգը քարքավիճակի հարցը ԵԱՀԿ ՄԽՀ համանախագահությունից մակտեղափոխել է եղելը Ադրբեջանի վաղեմի ցանկությունը, հայ քաղաքական մտքի ինֆանտիլիզմը այն էր, որ ԵԱՀԿ համանախագահությունը դիտարկվում էր մակ ԱԽ-ից առանձին ինքնուրույն հարթակ եւ ամեն անգամ հպարտանում էր, որ լեգը խնդիրը մակ տեղափոխելու Ադրբեջանի նախաձեռնությունը հաջողվեց, ասացելնել։ Մակ ԱԽ-ն Կոսովոներն է ճանաչել Սերբիայի մաս հետո, հենց պետք է գնային մակում հարցը քննարկելու ճանապարով, որով հետեւ անվտ նանված զինադատար ժօրքերի հերացում խաղաղապահ առաքելություն եւ լեգը ղարկավիճակի հարցով բոլոր կողմերի մասնակցության բանակցություններ այսինքն պատրեազմի վերսկսման բացառում լեգը միջանկյալ ղարկավիճակ վերշնական ղարկավիճակի համաձայնեցում դա կարող էր տևել տասնամյակներ եւ եթե ադրբեջանը սերբիայի նման ոչ կարուսողական դտնվել ապա կբացվեր լեգը անկախության ճանաչման հնարավորություն հայաստանականեր դա թե շահագրգիր մեկ այլ պետություն կմնար կոնյուկտուրայի հարց բայց ադրբեջանը ձրկված կլիներ իր տարածքային ամբողջականությունը վերականգնել Մակախը 4 բանաձևերը պիտի կարողանայինք աշխատել Ադրբեջանի դեմ, ինչդեռ ցտացված այնպես որ դրանք աշխատեցին հոկուտի տաշնամու մակախը 4 բանաձևերը իրավական հիմք են որպեսի վերականգնի լեղը էթնիկ տարածքային սուբյեկտայինությունը։ Մի անդրանի ճատով հանրավոր լուծալ ղարքավիճակի հարցը Սերսարքսյանն իր հարցազրույցում պնդում է, թե 2016 թվականի առաջարկները հայկական կողմի համար կարմիր գծեր են հատել, միջդար ինչպես Ալեքսանյանի գրառման մեջ անշնորհվում 2016 թվականին միջնորդների ուղված մի փաստաթղթում այդ առաջարկներին Սերսարքսյանը տվել է բացասական գնահատական հայկական կողմի համար, դրանք անընդունելի են համարվել։ Ու փորձի արվել բանակցային փաստաթղթերում ներգրայացնել Լեռնե Ղարաբաղը ստանում է միջանկյալ ղարքավիճակ արտահայտությունը։ Եթե առաջնորդվենք Սերս ըստ որի համանախագահների ասաստներին հակադրվելը ելում է վաթ վանքների կարելի է եզրակացնել որ համանախագահների առաջարկը մերժելն է եղել ապրիլյան պատերազմի պատճառը ինչ իմաստ ունի ինչ են առաջարկել ով ինչ եւ ինչ ու եմերժվել գործնականում մեզ ինչ է տալիս այդ բանավեճը այս պահին մի առիշտահերթություն կա կարող ենք վերագործարկել ղեկավարման բանակցային գործընթաց թե ոչ եթե կարող ենք ինչպես ինչ ձևաչափում ինչ ռեսուրսով մնացածը կներեք դատարկախոսությունը Սերժը իր թիմով 15 տարի Ռոստովից Մետալալոմա կրել 47 թվի արտադրած մի նամյոտ են վերել մի բացակերաններս թե՞ չէ Սամվել Բաբայանի սենսացիոն բացահայտումները Սերս Սարգսյանը իր թիմով ուղիղ 15 տարի Ռոստովից Մետալալոմա կրել 47 թվականի արտադրած մի նամյոտ են վերել Այս մասին հայտարարել է Արցախի հանրապետության պաշտպանության բանակի նախկին հրամանատար ազատական կուսակցության նախընտրական ցուցակը գլխավորող Սամվել Բաբայանը։ Այդ ձենքը ամերիկացի կտոննային 15000 դոլար են տվել, որ սպիսատան են իրենք կամավոր կրել են 47 թվականի արտադրած մինա 7-ն վերել, որի 10-ն արկից երկուսն են պայթում։ Բերաններս մի բացեք, քրիական գործը գնում է։ Ձեզանով զբաղվելու են հաստատ, մոսիկե խոսիկե ով է հանդիսկացեք։ Նշել է Արցախի հանրապետության պաշտպանության բանակի նախկին հրամանատար քար azatakan գուսակցության նախնդրական ծուցակը գլխավորող Սամվել Բաբայանը ས་խմանադրական փոփոխությունները կախված են լինելու երկու հանգամանքից Վլադիմիր Վարդանյան այն որ ས་խմանադրական բարեփոխումների խորհրդի աշխատանքը կհանգեցնի ས་խմանադրական փոփոխությունների եւ ինչ ցավալով դրանք իրականացվեն կախված է լինելու երկու հանգամանքից այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում նշեց ԱԺՊՏ-ի իդավական հartzերի հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը Առաջին այն խնդիրների վերհանումն է, որոնք խոչընդոտում են երկրի բնականոն սահմանադրական զարգացմանը եւ երկրորդ համապատասխան քաղաքական ցանկություն կամ նպատակահարմարություն այդ գործընթացն առաջտանելու։ Դուք գիտեք, որ սահմանադրությունը 2015 թվականից ունի ճկուն փոփոխման մեխանիզմ, այն կարող են փոխել թե ԱԺ-ի կողմից, թե Հանրաքվեի միջոցով։ Դատական իշխանության հետ կապված իրավահարաբերությունները, հանրաքվեի դիտույթում են եւ մենք պետք է parzapes նախ այս պահի դրությամբ գույքագրենք այդ խնդրի ները, որոնք արկայն գործող ճարտարագական արկղավորումներում, դրանց մի մասը գույքագրվել է, է, բայց մի մոռացեք, որ առաջին ճարտարագական փորձությունների հանձնաժողովը գործել է միջև 44 սորիա պատերազմը, իսկ պատերազմից հետո մենք նոր մարտահրավերների բախվեցինք, որոնք վերհանեցին ճարտարության այն դրույթները, որոնցում անհրաժեշտություն կար առաջանա որոշակի շեղումներ իրականացնել, ասաց Վլադիմիր Վարդանյանը։